Եվ վերջին հարց իրավունքը պատկանում է երկխմբակցության հարգելի ղեկավար պարոն Նիկոլ Փաշինյանի, պարոն Փաշինյան ամեցեք։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, եկեք մի բան ի վերջո արձանագրենք։ Մենք հիմա չենք քննարկում դուք ծագումով եւ Էության Հայաստանի Հանրապետության քաղաքացի եք թե չէ։ Այն ինչ որ դուք ասում եք, որ 2011 թվականի նոյեմբեր դեկտեմբերին գրել եք դիմում, մենք մեր խմբակցության հետ հանդիպման ժամանակ էլ դա ընդունել ենք ի գիտություն եւ ասել ենք, որ դա կարծում ենք, որ ճիշտ կլինի եւ պետք է որ հիմնավորվի փաստաթղթերով։ Եվ անկեղծ ասած, կա մի պարզ գործողություն։ Ես չեմ հասկանում, ինչի այդ դիմումը կամ ոնց որ գնացել եք Հայաստանի համապատասխան մարմնից եք տեղեկան գբերել ձեր քաղաքացիության մասին, ինչի ընդեղի չեք վերցնում, հանում, այդ դիմումը հրապարակում, տեղեկան գբերում, որ դուք քաղաքացի եք կամ քաղաքացի չեք այդ երկրի։ Եվ բոլոր այս խոսակցությունները կդադարեն։ Երկու ամիս այս խոսակցությունը գնում է ու հետո ասում եք իրավաբանների կողմից, իրավաբանների հետ խորհրդակցելով, այնպիսի տպավորություննա, որ դուք այդ հարցում ձեզ մեղադրյալի կարգավիճակում եք զգում եւ փաստաբանական համաշխարհային գրասենյակներից եք օգտվում, ինչ խոսեք, որովհետեւ տեսեք, դուք ասում եք սխալի մասին, բայց մամուլում հրապարակում կա, որ դուք եք ստորագրել ձեր ձեռքով, այդպիսի պնդում կա եւ այդպիսի լուսապատճեններ են, ինչ որ ես չգինեմ սրանք ինչ են, կա պարզ գործողություն, այդ թուղթը բերեք, հրապարակեք, վերջացնենք, ուսամենակ ձեզ հիմա չի հետապնդելու, անընդհատ հետապնդելու է։ Հաջորդը երկու հարցը։ Հարցը շատ կոնկրետ է, ինչի՞ չեք հրապարակում, ինչի՞ չեք գնացել այնտեղից բերել պաշտոնական թուղթ, որը ձեզնից 5 րոպե կպահանջի ընդամենը։ Հաջորդ հարցը, դուք Սերժ Սարգսյանի ժամանակը լրացնում ա, չեմ կարող մեջ բերել, այն մեր խմբակցության հետ հանդիպման ժամանակ էլ ասցիք պետք չի մեջ բերել, ի վերջո կարդացիք ապրիլի 10-ի հայտարարությունը Սերժ Սարգսյանի եւ ինչ եզրակացության եկակ, եւ Հայաստանի Հանրապետությունում երբևէ քաղբան տարկյալներ եղել են, թե չեն եղել ձեր կարծիքով։ Ներողություն, երկրորդ հարցը ինչ էր։ Սերժ Սարգսյանի այն հայտարարությունը, որի մասին մենք մեր խմբակցության հետ հանդիպման ժամանակ էլ խոսեցինք, որ ինքը պաշտոնապես հայտարարել է, որ չի լինելու նախագահ, վարչապետ եւ կարծում է, որ երրորդ անգամ ոչ մեկը չպետք է հավակնի պետություն կառավարելու դերին։ Կարդացիք եւ ինչ կարծիքի եք։ Շատ լավ։ Քանի որ առաջին հարցին արդեն մի քանի անգամ անդրադարձա եւ շատ կարճ ասեմ, այո, այդ փաստաթղթի տակ կա իմ ստորագրությունը, երբ որ հաշվապահական մարմինը բերում է այդ փաստաթուղթը, փաստացի նրա մասին է, որ այդ ընկերությունը գտնվում է սառեցված վիճակում, այդ փաստաթուղթը նրա մասին չի, ես քաղաքացի եմ թե չէ, եւ ստորագրելուց ես նույնիսկ չեմ էլ ծացել եւ չեմ էլ կարևորել ես քաղաքացի եմ թե ոչ, դա էական չի ընդհանրապես, ես օրինակը բերեցի, որ դուք այսօր կարող եք գնալ ուրիշ միջազգային կազմակերպություն եւ գտնեք այնտեղ, որ գրանցված է, որ ես Բրիտանիայի քաղաքացի եմ, դա քաղաքացիության փաստաթուղթ չէ, որպեսզի հասցնեմ մնացած հարցերին պատասխանել, սկսեմ Սերժ Սարգսյանի հայտարարության մասին, ճիշտ է, երկրորդ հարց, ուրեմն կարծում եմ ստեղ ունենք, այսպես ասած, եթեների շարք, եթե ես ընտրվեմ Հանրապետության նախագահ, եթե դրանից հետո ասենք ազգային ժողովում իշխող կուսակցությունը որոշի առաջադրել Սերժ Սարգսյանին, եւ երբ որ այդ օրը գա այստեղ եւ նորից ա, եթե է, որտեղ ես չգիտեմ հանրապետական կուսակցությունը ում է առաջարկելու, եւ եթե այդ տեխնացուն լինի Սերժ Սարգսյանը, եւ այն պահին, երբ որ հանրապետության այսօրվա նախագահ այստեղ կանգնած լինի, ես կարծում եմ ճիշտ կլինի այդ հարցը ուղղակի իրեն, ոչ թե ինձ։ Ճիշտ ասած, ես չեմ կարող մեկնաբանել այս պահին մարդկանց քաղաքական նույնիսկ գործիչների հայտարարությունները, պաշտոնական են դրանք, թե անպաշտոն, եթե այդ ճանապարհով գնանք, կան մեծ հարգված ժողովրդավար երկրների ղեկավարներ, որոնք ոչ թե ասենք մեկ տարին մեկ անգամ, երկու տարի մեկ անգամ հայտարարություն են անում, այլ անում են նույնիսկ Twitter-ով կամ Facebook-ով ամեն օր,
Երբ որքան են այդ հայտարարությունների քաղաքական կամ պետական արժեքը, թողնում եմ ձեզ դատելու։ Կրկին, ուրեմն երկրորդ հարցը վերաբերվում է ոչ թե ինձ, այլ Հանրապետության այսօրվա նախագահին, եթե նա առաջադրվի որպես վարչապետ։ Եվ երրորդը քաղ բանտարկյալների մասին է։ Ես շատ լրջորեն եմ այդ հարցին վերաբերվում քաղ բանտարկյալների, հանդիպել եմ արդեն քաղաքացիական հասարակության և մարդու իրավունքների խմբերի հետ, և նրանց հետ ունեմ որոշակի հարաբերություն, որովհետև կարծիքները տարբեր են, և խնդրել եմ փաստաթղթեր իմ իրավասությունների սահմանում, որպես բարեկամական ինձ տրամադրեն, քաղ բանտարկյալներ արդյոք Հայաստանում կան թե ոչ, և ովքեր են նրանք, կարծիքները տարբեր են։ Ես դեռևս չեմ տեսել եվրոպական ինստիտուտներից փաստաթուղթ, ինձ չեն տվել, որի վրա գրված է, որ այս անձը քաղ բանտարկյալն է, ինձ պնդում են, որ կան և նրանց թիվը մեծ է, և խնդրել եմ ինձ ներկայացնեն։ Երբ որ ներկայացնեն, տեսնեմ այդ փաստաթղթերը, ես իմ անձնական կարծիքը կունենամ, և եթե ընտրվեմ նորից, եթե նախագահ, այդ դեպքում իմ վերաբերմունքը ցույց կտամ, որը շատ պարզ է և հստակ։ Մեր երկրում քաղ բանտարկյալ չպետք է լինի։ Վերջ։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, Նիկոլ Փաշինյան արձագանքման համար։ Պարոն Սարգսյան, մենք էլ ենք էտ ասում, ասում ենք եվրոպական ոչ մի ինստիտուտի չունենք, տեղեկանք, որ դուք 2011 թվին դիմում եք գրել Հայաստանի քաղաքացիությունից հրաժարվելու համար։ Ուրեմն, եթե ձեր տրամաբանությամբ եք գնում, մեկ եք գնանք ձեր տրամաբանությամբ։ Պարզ հարց է, հրապարակեք, այս խոսակցությունները կփակվեն։ Եթե չեք հրապարակում, գնում իրավաբանների հետ եք խորհրդակցում, ես եք անում նշանակում, այդտեղ ինչ-որ բան կատակը։ Հիմա էլ նոր ասում եք, ուրիշներն են սխալվել։ Միրզոյանի հարցին պատասխաններից ասում եք, սխալվել են, գրել են։ Հիմա ասում եք, ես եմ ստորագրել։ Չէ, ներողություն, ես խնդրում եմ, էլի թողեք։ Հիմա ասում եք, ես եմ ստորագրել, որտեղ գրած է Բրիտանիա, քաղաքացիությունը Բրիտանիա։ Այդ ստորագրելու պատ դուք նախագահի պաշտոնն եք պատրաստվում ստանձնել։ Այսինքն մենք կարանք ակնկալենք, որ թղթեր եք ստորագրելու, որ չնայեք մեջ ինչա գրած։ Կարող է գրվի Արմեն Սարգսյան Հայաստանի Հանրապետության նախագահ, քաղաքացիությունը Մեծ Բրիտանիա։ Այսինքն սա ես ինչ անլուրջ վերաբերվում կա, կներեք Հայաստանի Հանրապետության հանրության նկատմամբ։ Եվ ձեր այդ ելույթները կներեք, ես ձեր վերաբերմունքով ընդհանրապես արժեզրկվում եմ։ Շնորհակալ եմ, իհարկե փայլուն ելույթ է օգտագործելով, այսինքն մեր երկխոսությունը մեկնաբանելով կամ ներկայացնելով լրի ուրիշ տեսակետից և անկյունից, նորից եմ կրկնում, ուրեմն սառեցված կազմակերպության աուդիտ արված փաստաթուղթը, դա պետական փաստաթուղթ չի, ընդամենը հայտարարագիր է ստորագրված տնօրենների կողմից, որ այդ կազմակերպությունը գործունեություն չունի։ Ես կրկին եմ, կրկին ուզում եմ հաստատեմ, որ դա քաղաքացիությունը ապացուցելու կամ հերկելու փաստաթուղթ չէ։ Հիմա ինչ որ վերաբերում է քաղ բանտարկյալներին, ինչպես ես նշեցի, ուրախությամբ, հետաքրքրությամբ կդիտեմ այն բոլոր փաստաթղթերը, որոնք դուք ներկայացնեք, ոչ թե միջազգային կազմակերպությունների, այլ հայաստանյան կազմակերպ, բայց մինչև օրս ես խնդրել եմ ինձ ներկայացնեն, չեն ներկայացրել։ Երրորդը, ինչ վերաբերվում է այն փաստաթղթին իմ դիմումին, եթե օրենքը, համապատասխան մարմինները դրա պահանջարկը տալիս են, ապա այդ փաստաթղթերը կներկայացվեն, դա երրորդ։ Եվ չորրորդ, ուզում եմ հիշեցնել այն, ինչ որ ասեցի, ես դիմել եմ միջազգային, ինչպես դուք եք նայում, չէ, միջազգային մեծ իրավաբանի, չէ, իրավաբանի, որտեղ ցանկացած գործողություն անելուց երկար տարիներ սովորություն եմ ձեռք բերել դիմել պրոֆեսիոնալների։ Ես սահմանադրական իրավունքի կամ ընդհանրապես իրավունքի մասնագետ չեմ։ Եվ ելնելով այն տրամաբանությունից, որ դուք ասում եք, ուզում եմ ձեզ վստահեցնել, որ սրանից հետո, եթե ես Հանրապետության նախագահ ընտրվեմ, ապա շարունակելու եմ այդ տրադիցիան, ստորագրելուց առաջ ցանկացած փաստաթուղթ իրավաբանների կարծիքը ունենալ։ Եվ նախ եւ առաջ հայկական հայաստանյան իրավաբանների, եւ նաեւ, եթե կարիք կա, միջազգային եւ նաեւ սահմանադրական դատարանի կարծիք ունենալ փաստաթուղթը ստորագրելուց առաջ։ Շնորհակալ եմ։